Andrei Yerevanits, Angelican եւ Artashes Stepanakertits պատկերում են Bezmetals ընկերության անցած ճանապարհը։ Տարին Valex խմբի ընկերությունների համար հոբելյանական է։ Լրանում է ընկերությունների խմբի հիմնադրման 30, Bezmetals ընկերության 15 եւ Ալավերդու պղնձաձուլական գործարանի 247 տարին։ Հյուրեր Արցախից, Հայաստանից եւ արտասահմանից, նրանց շարքում նաեւ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, խորհրդարանի խոսնակ Աշոտ Ղուլյանի եւ վարչապետ Արայիկ Հարությունյանի ուղեկցությամբ։ Երկրի ղեկավարը շրջել է Valex Garden հյուրանոցային համալիրում, ծանոթացել վերջին փոփոխություններին, դրանք նկատել են նաև նկարիչները, ամբողջը տեղել մեկ կտավում։ Ընտրել եմ աշխատանքային ուժը, այսինքն տեխնիկան, որը մարդիկ բոլորը աշխատացնում են։ Ընտրել եմ կանյոնը, որը հանքավայրը, որովհետև ինքը ավելի սիմվոլիկ է, այսինքն ինքը սկիզբը փորձել են ինչ-որ բաներ, արդյունաբերությունը, սոցիալականի հետ կապված ամեն ինչը։ Ու փորձել եմ հյուրանոցը, որը այսինքն համալիրը, ինքը ոչ թե արդյունքը, այլ բարելավելու մարդկանց ինչ-որ հույս տրամադրելու, թե վիզուալ, թե հոգեպես։ Հոբելյանական տարեդարձի արդիվ ընկերությունների խմբի աշխատակիցներն այցելել են Կաշենի լեռնահանքային համալիր, սեփական աչքերով տեսել կատարված ներդրումների արդյունքները։ Բացահանքում կորզում են պղնձամոլիբդենի հանքանյութը։ Հանքափորների աշխատանքներին հետևել են ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն ու վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարի խոսքով Bezmetals ընկերությունը կրկին Արցախի ամենախոշոր հարկատուների ցանկում է։ Վարչապետի համար ցանկացած տնտեսական պրոյեկտ երևի ամենակարևոր որն է, մանավանդ պրոյեկտ, որը բերում է աշխատատեղերի ստեղծման, խոշոր ընկերություն, 1300-ից ավել աշխատող այսօր խոշոր հարկատու, մանավանդ որ առաջկայում հարկերի վճարումները կբազմապատկվեն, սկսվել արդեն ամբողջ ծուզորությամբ աշխատել, իհարկե նաև համակարգաստեղծ ընկերություն է, ոչ միայն այդ 1300 աշխատողներն են, ոչ միայն այդ ուղղակի փոխանցումներն են, այլ բազմաթիվ փոքր ընկերություններ համագործակցում են եւ իր ազդեցությունը ընդհանուր երկրորդյա շատ մեծ է։ Կորզված պղնձամոլիբդենի հանքանյութը վերամշակվում է այստեղ, Կաշենի հարստացուցիչ ֆաբրիկայում։ Այն այսօր աշխատում է տարեկան 5 միլիոն տոննա արտադրությամբ։ Ընկերության գլխավոր տնօրենը հյուրերին ներկայացրել է լեռնահանքային համալիրի հնարավորությունները։ Արթուր Մկրտումյանի համոզմամբ, լեռնահանքային արդյունաբերական ընկերության համար 15 տարին որքան կարճ, նույնքան էլ երկար ժամանակ է։ Արցախում ամեն ինչ սկսել են զրոյից, ակտիվում չունենալով ոչինչ։ Հաշվառնելով, որ 15 տարում ընկերությունը զրոյական վիճակից կայացել է եւ այսօր համարվում է խոշոր արդյունաբերական ձեռնարկություն լեռնանքային ոլորտի, բայց կարելի է նաեւ ասել փոքր տարիքա, որովհետեւ լեռնանքային ձեռնարկությունները սովորաբար երկար տասնամյակներ, երբեմն հարյուրամյակներ են գործում։ Այնպես որ հուսանք, որ ունենք մեծ լուսավոր ճանապարհ։ Արցախում Valex ընկերությունների խմբի գործունեությունը սկսվել է դրմբոնում։ Bezmetals-ը 12 տարի շահագործել է Պղինձ ոսկու հանքավայրը։ Ընկերության Արցախում կատարված ներդրումները հասնում են 271 միլիոն ամերիկյան դոլարի։ Վերջին տարիներին վճարումները պետական բյուջե կազմել են տարեկան 3.5-ից 5 միլիարդ դրամ, իսկ աշխատավարձի ֆոնդը 2.5-ից 3 միլիարդ դրամ։ Ընկերության միջոցներով արդեն կատարվել են շուրջ 2 միլիարդ դրամի բարեգործություն եւ սոցիալական ծրագրեր։ Իհարկե ցանկալի կլիներ, որ բազմաբաժնետիրական ընկերությունները գերակշռեն մեր ընդհանուր երկրում, նաեւ հանքարդյունաբերությունում, բայց դժբախտաբար կապիտալի շուկայի զարգացման աստիճանը շատ չէ բարձր, որ փոքր հայատերերը, փոքր ներդրողները մասնակցեն, դրա համար այս ճանապարհն է այս փուլը ընտրված։ Ես համոզված եմ, որ տարիներ հետո այս ընկերությունը կդառնա բազմաբաժնետիրական եւ ոչ միայն ինչպես Արցախի կարծիքները կարող են մասնակից լինել եւ կվերանա այդ մենաշնորային եւ մտածելակերպը եւ ընդհանուր առմամբ ժողովրդն էլ կարող են մասնակցություն ունենալ տվյալ ուղղություններում։ Valex ընկերությունների խմբի աշխատակիցների թիվն այսօր հասնում է 3500-ի, որից միայն 1300-ն Արցախում։ Հիմնադիր նախագահ Վալերի Մեժլոմյանը Ստեփանակերտում հիշել է անցած դժվարություններն ու գնահատել աջակիցների եւ լավ աշխատակիցների վաստակը։ Bezmetals ընկերության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն արժանացել է Valex ընկերությունների խմբի հոբելյանական ոսկե հուշամեդալի։ Նախագահ Սահակյանը գնահատում է ընկերության կրտնաջան աշխատանքը, ինչի արդյունքում 15-ամյա ճանապարհը հարուստ է ձեռքբերումներով։ Valex խմբի ընկերությունների անցած ճանապարհը հարուստ է ձեռքբերումներով եւ ունի հպարտանալու հիմքեր։ Մեծ է կազմակերպության ավանդը Արցախում եւ Մայր Հայաստանում հանքարդյունաբերության ոլորտի զարգացման,
սոցիալական եւ բարեգործական բազմաթիվ ծրագրերի իրականացման գործում։ Արցախի հանրապետության համար լեռնահանքային արդյունաբերությունը նոր ոլորտ է, որի կայացման ու զարգացման ուղղությամբ անգնահատելի է Best Metals ընկերության դերակատարությունը։ Ողջունելի է այն փաստը, որ այստեղ աշխատում են ոչ միայն Արցախից, այլև Մայր Հայաստանի տարբեր շրջաններից եւ արտերկրից ժամանած արհեստավարժ մասնագետներ, ովքեր տարբեր երկրների առաջատար փորձը կիրառում են մեր հանրապետությունում։ Հարկեմ համարում նշել, որ ընկերության անձնակազմը ոչ միայն արդյունավետ աշխատանք է իրականացնում ոլորտում, այլ նաև անհրաժեշտության դեպքում անմիջապես կաղնում է հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Այստեղ աշխատում են և Արցախյան ազատամարտի վետերաններ, և ապրիլյան պատերազմի ակտիվ մասնակիցներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկերության ողջ անձնակազմին քրտնաջան աշխատանքի համար։ Համոզված եմ, որ դուք նույն եռանդով կշարունակեք ձեր գործը, մանավանդ որ ոլորտում կան լուրջ անելիքներ և երկարաժամկետ ծրագրեր։ Պետությունը մեծ սպասելիքներ ունի Կաշեն լեռնահանքային համալիրի շահագործումից և ուզում ենք վստահ լինել, որ Best Metals ընկերությունը կպահպանի իր կարգավիճակը որպես մեր տնտեսության առաջատար ուժերից մեկը։ Իսկ ձեռքբերումները լեռնահանքային համալիրում արձանագրում են ամենօրյա աշխատանքով, անկախ տոնական ու հոբելյանական միջոցառումներից, Կաշենի բացահանքում և հարստացուցիչ ֆաբրիկայում մասնագետներն աշխատել են առանց դադարի։ Նարեկ Սահակյան, Բենի Ղարախանյան, Մերուժան Հայրապետյան, օր